Politehnicum, ինչպես հյուսիսային համալսարանում, այսօր փորձում էին խոչընդոտել Արցախի դրոշը ծածանելու երիտասարդների նախաձեռնությանը. Ըստ այս տղամարդու, Արցախի դրոշը Արցախում պետք է ծածանվի, ոչ թե Հայաստանում. Երևանում Ղարաբաղում պաշտպանում են, Երևանում ընդունում են այնպիսի որոշումներ, որոնք որ ազդում են Հայաստանի ու Արցախի ապագայի համար. Միջադեպից հետո Հայաստանի ու Արցախի եռագույնները բարձրացրեցին Պոլիտեխնիկում. Ագրարային համալսարանի մոտ նախ ուսանողները ողջունեցին Արցախի ձայնը Հայաստանի բուհեր մտցնող երիտասարդներին, բայց քիչ անց նույն բուհի պահակները նրանց թուրքական հայդաբարով փորձեցին վրընդել. Պարզվեց, ագրարայինի հսկիչները մարդ չեն համարում Արցախի ու Հայաստանի դրոշներով պայքարի դուրս եկածներին։ Թե որ ձեր ապահովության համար եք պայքարում։ Ժոպեներ անց նա հանջեց նաև ագրարային համալսարանի պաշտպանությունը։ Կոնսերվատորիայում անգամ ոչ բոլորին էր հաճելի երիտասարդների ձայնը։ Դա էլ մեր երկրորդ հայրենիքն է, տարբերություն չենք Կադրում կարմիր ծուխը ձեռքին 13-ամյա այն տղան է, որին երեք ոստիկանները բռնի ուժով բերման էին ենթարկել, անչափահաս լինելու հանգամանքը հաշվի չառնելով։ Արցախի դրոշը տեղադրվի։ Շարունակում է ակցիաները փոքրիկ ակտիվիստը։ Արցախ, Արցախ։ Արփյուս Քեսյան, Աշոտ Մնոյան, Հայլուր։